Ձեզ դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Վլադիմիր Պուտինի հետ, քննարկվել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում շարունակվող հումանիտար ճգնաժամը։ Վարչապետը կարևորել է Ռուսաստանի խաղաղապահ առաքելության կողմից հետևողական քայլերի իրականացումը, քննարկվել են Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի առաջնորդների բոլոր երկկողմ հայտարարությունների իրականացմանը, այդ թվում տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը վերաբերող հարցեր։ Մտքեր են փոխանակվել նաև հայ-ռուսական հարաբերությունների և դրանցում տեղի ունեցող այլ զարգացումների շուրջ։ Կարմիր խաչի միջնորդությամբ ծանր հիվանդություններ ունեցող 12 քաղաքացի այսօր Արցախից տեղափոխվել է Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ 9 բուժված մարդ ուղեկցողների հետ վերադարձել Արցախ։ Արցախում 7 երեխա գտնվում են նորացնային վերակենդանացման բաժանմունքում, 9 չափահաս եւս վերակենդանացման բաժանմունքում է, 3-ը ծայրահեղ ծանր։ Մինչ այսօր Կարմիր խաչի միջնորդությամբ Արցախից Հայաստան տեղափոխվել է 276 հիվանդ։ Կիպրոսի խորհրդարանը Ադրբեջանին դատապարտող Բանաձև ընդունել, այդ մասին հայտնել է հայդատի Կիպրոսի հանձնախումբը։ Բանաձևում նկատի առնվել Լաչինի միջանցքի փակումը և Հայաստանի նկատմամբ ադրբեջանական շարունակական սադրանքները։ Բանաձևը քննարկվել է ապրիլի 6-ին խորհրդարանի լիագումար նիստում և ընդունվել միաձայն։ Բանաձևը Ադրբեջանին դատապարտելուն զուգահեռ հորդորում է անհապաղ բացել միջանցքը։ Հայաստանի Միացյալ Նահանգներ ռազմավարական երկխոսության շրջանակներում արտաքին գործերի նախարարի տեղակալ Պարույր Հովանեսյանը Միացյալ Նահանգների առևտրի քարտուղարի գլոբալ շուկաների գծով տեղակալի համանախագահությամբ տեղի ունեցել տնտեսության և էներգետիկայի հարցերով աշխատանքային խմբի հանդիպումը։ Անդրադարձը կատարվել առևտրի, ներդրումների, էներգետիկայի և բարձր տեխնոլոգիաների ոլորտներում համագործակցության խորացման հնարավորություններին, գործարար միջավայրի բարելավմանը, համատեղ ծրագրերի իրականացմանը։ Կողմերը նշել են հետագա աշխատանքների առաջնահերթությունները և իրականացվելիք քայլերը։ Ապրիլի 9-ին Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը կմեկնի Թեհրան, որտեղ հանդիպում կունենա Իսլամական Հանրապետության ազգային անվտանգության Երագուն խորհրդի քարտուղարի հետ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը այցելել է Վերին Դարսի անցակետ, ծանոթացել մաքսային գործընթացների իրականացման անցակետի տեխնիկական հնարավորություններին, թողունակության անցակետի հնարավորություններին լայնման նպատակով իրականացվող շինարարական աշխատանքներին։ Սանոսյանը հանդիպել է հայ վարորդների հետ, քննարկել խնդիրներ։ Նշվել է, որ Կազմբեկի թունելի կառուցումը կնպաստի երթևեկության բարելավմանը և բեռնափոխադրումների իրականացմանը, իսկ անցակետի թողունակության ավելացումը կնպաստի մաքսային գործառնությունների արդյունավետ և արագ իրականացմանը։ Նոր դիվանագիտական սկանդալ Բաքվի Թերանի միջև Ադրբեջանը հայտարարել է Իրանի դեսպանության մի քանի աշխատակիցների երկրից սարտաքսման մասին, թեմայի շուրջ զրուցել ենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, ինչի համար են արտաքսում։ Ադրբեջանում Իրանի դեսպան Սեյդ Աբաս Մուսավին այսօր հրավիրվել է Ադրբեջանի արտգործնախարարություն, ուր իրեն դժգոհություն են հայտնել իբր իրանական դեսպանության աշխատակիցների կողմից հակա-ադրբեջանական գործունեություն ծավալելու վերաբերյալ, և հայտարարեն, որ դեսպանության 4 աշխատակիցներ հայտարարվել են պերսոնա նոն գրատա
իրենց դիվանագիտական կարգավիճակին հակասող գործունեության վերաբերյալ եւ նրանք պարտավոր են 48 ժամվա ընթացքում լքել Ադրբեջանի տարածքը։ Չի հիշատակում թե կոնկրետ ովքեր են այդ 4 դիվանագետները եւ նաեւ չի հիշատակում կոնկրետ ինչում են նրանք մեղադրվում։ Չի բացառվում, որ Ադրբեջանի իշխանությունները փորձ անեն իրենց կապելու հայտնի այն միջադեպի հետ, խոսքը Ադրբեջանի մեջլիսի պատգամավորի վրա այդ տեղի ունեցած հարցակում կումտե մահապորսն է։ Համենայն դեպս Բաքվի լրատվամիջոցները առանց որևէ հիմնավորման այսպես ակնարկում են, որ այս ամենի ետևում կանգնած են իբր իրանական հատուկ ծառայությունները։ Նշեմ, որ սա իսկապես բավական լուրջ դիվանագիտական քայլ է, ես չեմ հիշում, որ իրան-ադրբեջանական հարաբերություններում երբևէ նման բան տեղի ունեցած լինի։ Արդեն 2 տարի է, ինչ ծայրաստիճան լարված են այդ երկու պետությունների միջև հարաբերությունները, բայց Ալիևը առաջին անգամ է համարձակվում ահա այսպիսի քայլի։ Այն էլ հաշվի առնենք, թե ինչ շրջանում է տեղի ունենում այս արկատարվում այս քայլը։ Ընդամենը 3 օր առաջ հայտնի դարձավ, որ Իրանը պատրաստվում է Ադրբեջանում նոր դեսպան նշանակել։ Արդեն հիշատակվել էր անգամ այդ նոր դեսպանի անունը։ Եվ պարզ է, որ ահա այսպիսի ադրբեջանական քայլից հետո այդ նոր դեսպանը հազիվ թե ժամանի Բաքու և կարողանա հանգիստ պայմաններում ստանձնի իր աշխատանք։ Ամենայն հավանականությամբ նա արդեն Բաքու չի էլ մեկնի։ Եվ չի բացառվում, որ Ալիևի այս քայլը հենց նպատակ էր հետապնդում կանխել, տապալել Իրանի նոր դեսպանի նշանակում։ Արդյոմ Իրան կարծում եմ համապատասխան չի թողնի այս ամենը, առավելևս որ նշում ես լուրջ քայլ է դիվանագիտական։ Սովորաբար նման դեպքերում երկիրը պատասխանում է հայելային քայլով, այսինքն Իրանը կանի բառացիորեն նույնը, ադրբեջանցի 4 դիվանագետների կհայտարարի պերսոնա նոն գրատա և կպահանջի 48 ժամվա ընթացքում լքել երկրի տարածքը։ Բայց դա այստեղ մի տարօրինակ ներփություն կա։ Բանն այն է, որ այս պահին Թեհրանում ադրբեջանցի դիվանագետներ չկա։ Դեկտեմբերին տեղի ունեցած ադրբեջանական դեսպանության վրա հարցակումից հետո, երբ ազգությամբ մի ադրբեջանցի գնդակահարել էր ադրբեջանի դեսպանության աշխատակցին, այդ բանը, այդ փաստը, միջադեպը Ալիևը պարզապես օգտագործել էր և դեսպանության բոլոր աշխատակիցներին իրենց ընտանիքի անդամներով տեղափոխել էր, էվակուացրել էր Բաքու։ Այսպիսով, այսպես ասած, արձակելով սեփական ձեռքերը։ Այսինքն Իրանը հավանաբար կհայտարարի ադրբեջանցի դեսպաններին պերսոնա նոն գրատա հայտարարելու մասին, բայց ֆիզիկապես նրանք այժմ էլ Թեհրանում չեն։ Փոխարեն, որքան հասկանում եմ, դեռ երկրի տարածքում են Թավրիզում Ադրբեջանի հյուպատոսության աշխատակիցները։ Համենայն դեպս 2 օր առաջ Թավրիզի հյուպատոսության շենքի առջև բողոքի ցույց էր կազմակերպվել, և որքան հասկանում եմ, այնտեղ մարդիկ կան, հավանաբար դիվանագետներ են։ Եվ չի բացառվում, որ հենց Թավրիզի հյուպատոսության աշխատակիցները հայտարարվեն պերսոնա նոն գրատա։ Արդյոմ, մի կարևոր հանգամանք էլ այս օրերին Բաքվում պրոիրանական հայացքներ ունեցող մարդկանց մասսական ձերբակալություններ են տեղի ունենում, թերևս այս ամենը ընդհանուր տրամաբանության մեջ է, հա։ Իհարկե, արդեն գրեթե 200 անձ է ձերբակալվել Ադրբեջանում, խոսքը իրանամետ պրոիրանական հայացքներ ունեցող հիմնականում հոգևորականների կամ հասարակական գործիչների կամ լրագրողների մասին է։ Եվ այսօր առավոտյան Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը, ազգային անվտանգության ծառայությունը և գլխավոր դատախազությունը համատեղ հայտարարություն տարածեցին այն մասին, որ կանխվել է նոր մեծ լուրջ ահաբեկչական հանցավոր խումբը, որը ղեկավարվում էր Իրանից և որի նպատակն էր պետական հեղաշրջում կազմակերպել Ադրբեջանում, զինված հեղաշրջում և արդյունքում ձևավորել Ադրբեջանում շարիատի օրենքներով գործող իսլամական քարիմա կոչվող պետություն։ Իբր այդ անձինք ղեկավարվելով Թեհրանից, ֆինանսավորվելով այնտեղից, նաև զենք էին պատրաստվում ստանալ Իրանից։ Ընդ որում հետաքրքիր է, որ միաժամանակ նաև մերանց մեղադրում են թմրանյութերի վաճառքի մեջ։ Այս մեղադրանքը ուղում են բոլոր քաղաքական, ուրեմն, քաղբանտարկյալներին Ադրբեջանում, այսպես ստանդարտ մեղադրանք է։
Եվ զուգահեռ նաև գլխատում են Իրանի գլխավոր գաղափարական հենարանը, խոսքը շիա հոգևորականների առաջնորդների մասին է. Զանգվածային ձերբակալումներից բացի նաև փորձում են վերահսկողության տակ առնել բոլոր շիահական մսկիթները. Այդ նպատակով խայտառակ մի քայլ են ձեռնարկել. Վերանայել են կանոնը, որի համաձայն նշանակվում են իմամները և մսկիթների աշխատակիցները, և արդյունքում նշանակվում են և մսկիթներում աշխատակիցներ ոչ թե կրոնական ASEAN-ի կողմից, այլ պետական կազմակերպության կողմից. Խոսքը կրոնական կազմակերպությունների հետ աշխատանքի պետական կոմիտեի մասին է. Հենց այդ պետական ASEAN-ն է այժմ նշանակում հոգևորականների. Դա նույնն է, եթե օրինակ Հայաստանում եպիսկոպոսին կամ քահանային նշանակեին կառավարության հատուկ որոշումով. Այդպիսի աբսուրդ չեմ կարծում, որ ինչ-որ այլ երկրում ևս կա բացի Ադրբեջանից. Արդյունքում այս նոր ընթացակարգով 120 մսկիթների աշխատակիցներ, իմամներ հեռացվել են և նրանց փոխարեն նշանակվել են լոյալ, ուրեմն հոգևորականներ. Գլխավոր պայմաններից մեկն է այն, որ իմամները Ադրբեջանում կրթություն ստացած լինեն, այն դեպքում, երբ Ադրբեջանում չկան բարձրագույն շիայական հոգևոր ճեմարաններ, ուսումնարաններ և այլն. Այս ամենն անգամ աբսուրդի է հասնում, հոգևորականներից բացի ադրբեջանցիները պայքարում են անգամ իրանական սննդամթերքի և գյուղատնտեսական ապրանքների դեմ, և ահա երեք հայտնի դարձավ, որ Ադրբեջանում օրենքից դուրս են հայտարարել իրանական Կիվին և այլ որոշ տեսակի ցիտրուսները, և այդ ամենը ցուցադրում են հեռուստատեսությամբ, թե ինչպես են էքսկավատորներով ոչնչացնում իրանական գյուղատնտեսական մթերքը, ինչպես կանեին իրենց կարևորագույն թշնամիների հետ։ Շնորհակալություն, Արտյոմ։Այսօր ավակուր պատ է այն հավանդույթի համաձայն հատուկ ծիսակարգով են նշում Երուսաղեմում, առաքելական բոլոր հեքիաթներում ավակուր պատ Քրիստոսի խաչելության թաման և խավարման կարգ է կատարվում։ Ըստ այդմ հավատացյալները խաչապայտով շրջում են փողոցներով և հատուկ կարգ իրականացնում։ Բուն ավակուր պատորը նշվում է Հիսուսի խաչից իջեցման և թաղման հիշատակը։ Այսօր է Սուրբ պատարակ չի մատուցվում, որովհետև ըստ Աստվածաշնչի Քրիստոսը ինքը պատարակվեց խաչի վրա։ Ավակուր պատ հառայության ժամերգության ընթացքում ընթերցվում են օրվան բնորոշ ավետարանական հատվածներ, կեսօրին խաչելության կարգ է կատարվում, ընթերցվում են հատվածներ նվիրված Քրիստոսի երկրային կյանքի վերջին օրերին։ Այսօր առաքելական եկեղեցին նաև նշում է Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման օրը, մեր երկրում այն նաև մայրության և գեղեցկության տոնն է։ Ապրիլի 7-ի կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հղել Հանրապետության նախագահը։ Մարիամի մայրությունն Աստվածային հրաշք էր, և այս տոների խորհուրդը մարդկայինի ու Աստվածայինի միաձուլումն է, որովհետև մայր դարձող կինը նմանվում է առարջին, որպես նոր կյանք տվող էակ։ Մարդկության համար մայր հասկացությունը նվիրումի, ապահովության, բարության ու անսահման սիրո գաղափարների ամբողջությունն է։ Պատահական չէ, որ հայրենիքը կոչում ենք մայր հայրենիք, մեր լեզուն մայրենի, մեր երկրի կենտրոնը մայրաքաղաք, և ինչպես անուրանալի են հայրենիքն ու լեզուն, այնպես էլ անգնահատելի է մեր կանանց, մայրերի, քույրերի ու դուստրերի դերը մեր կյանքում։ Սիրելի կանայք, տոնական այսօրվա առիթով Ին շնորհավորում եմ ձեզ և ի սրտ եմ աղթում քաջ առողջություն, անսպարս սեր, մայրության բերկրանք ու ամենայն բարիք։ Գիտեք, ևս մեկ տեսանյութ կհանդիպենք ժամը 18-ին։ Վիվա ՄՏՍ նազդարել է Երևանում իր 5G ցանցի գործարկման մասին։ Նոր սերնդի ցանցն առաջինն է Հայաստանում և գործում է լիովին կոմերցիոն, այլ ոչ թե փորձարարական սկզբունքով։ Ցանցի գործարկումն անակնկալ էր, քանի որ ընկերությունը նախորոք չէր հայտարարել 5G ցանցի գործարկման մասին։ Այն լիովին համաունչ է Վիվա ՄՏՍ-ի երկարաժամկետ ծրագրերին։ Ընկերությունը Հայաստանում 5G ցանցի զարգացումը կիրականացնի փուլ առ փուլ։ Հայաստանում բաժանորդներին հասանելի 5G ցանցի գործարկման Վիվա ՄՏՍ-ը վերահաստատում է երկրում տեխնոլոգիական առաջատար լինելը։ Ցանցի հետ համատեղելի սմարթֆոններ օգտագործողները հնարավորություն կստանան զգալու նոր տեխնոլոգիայի բոլոր առավելությունները, հատկապես մեծածավալ բովանդակություն ներբեռնելիս, տեսանյութեր դիտելիս և հեռարձակելիս, ամպային խաղեր խաղալիս կամ պարզապես առակ Wi-Fi ցանց սփռելիս։ Վիվա ՄՏՍ-ն իր գործունեությամբ վերահաստատում է Հայաստանում հեռահաղորդակցության բնագավառում նորարարությունների առաջատար լինելու փաստը, մասնավորապես 2009
2009 Viva MTS-ը Հայաստանում առաջինն է գործարկել 3G ցանցը, ապա 2010-ի դեկտեմբերին ընկերությունը դարձյալ առաջինը Հայաստանում գործարկել է 4G ցանցը, ինչի շնորհիվ մեր երկիրը դարձել է այդ ցանցը կիրառող աշխարհի 10 առաջադեմ երկրներից մեկը։ 5G ցանցի գործարկումը ևս ընկերության նորարարությանը միտված ռազմավարության տրամաբանության շրջանակում է։ 5G-ն բջջային ցանցերի ամենանորարար տեխնոլոգիան է աշխարհում։ 5G ցանցն առանցքային ենթակառուցվածք է աշխարհի քարտեզում երկրի վարկանշի բարձրացման և ներդրումների ներգրավման առումով։ Ուստի ցանցը կծառայի որպես առանցքային ենթակառուցվածք Հայաստանի տնտեսության խթանման և ՏՀՏ ոլորտի հետագա զարգացման համար։ Viva MTS-ի համար նորարարություններն ամենևին ինքնանպատակ չեն, մենք պարզապես անում ենք այն, ինչ պետք է անենք։ 5G-ն բաժանորդների հանդեպ մեր վերաբերմունքի դրսևորումն է, քանի որ մեր բաժանորդներն արժանի են ստանալու լավագույն ծառայությունները եւ լուծումները։ Միևնույն ժամանակ 5G-ն, ինչպես եւ մեր մյուս ձեռքբերումներն ու նվաճումները, թիմային ոգու եւ քրտնաջան եւ աշխատանքի արդյունք է, որի համար շնորհակալություն եմ հայտնում մեր ընկերության աշխատակիցներին։ Apple ընկերությունը համապատասխան կարգաբերումներ է արել 5G տեխնոլոգիայի հետ համատեղելի սմարթֆոնների համար, որպեսզի օգտագործողները հնարավորություն ունենան օգտվելու Viva MTS-ի 5G ցանցից։ Մյուս առանցքային մատակարարների հետ բանակցություններն ընթացքի մեջ են։ Շանթ հեռուստաընկերություն, Horizon։